Օրերս կայացավ գնիր հայկականը երկրորդ ամենամյա համաժողովը, որի շրջանակներում քննարկվեց հայկական բիզնեսի զարգացման ուղիներն ու հնարավորությունները։ Համաժողովը կազմակերպել էր Buy Armenian հարթակը, որը իրականացնում է հայկական արտադրանքի առաջխաղացում եւ վաճառք Լոս Անջելեսում։ Ամերիկա հայ Լիլիթ եւ Նշան Օդաբաշյանների գնիր հայկականը նախաձեռնությունը մեկնարկել է 2020 թվականի հոկտեմբերին Արցախյան 44-օրյա պատերազմի օրերին։ Ավելի ուշ գործարկվել է նաև Buy Armenian կայքեջը, որը կապող օղակ է դարձել Հայաստանի արտադրողների եւ Սփյուռքում բնակվող հայ սպառողների միջև։ Առանց մեր վենդերներուն մենք ոչինչ չենք, առանց մեր քննորդներուն, որ արդյերում են, մենք նորեն ոչինչ չենք։ Շատ բարդ ենք ձեզ մեր մաս կազմելու եւ ուրախ ենք ձեզի հոսնելու։ Միջոցառմանը ողջունի խոսքով հանդես եկավ նաև Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարար Վահան Քերոփյանը։ Նա չափազանց կարևորել է հարթակի գործարկումը եւ հույս հայտնել, որ այն լայն հնարավորություններ կստեղծի հատկապես փոքր եւ միջին գործունեության զարգացման համար։ Հայաստանում ընդհանրապես մեր դիտարկմամբ հիմնական խնդիրը կանգնման նրան, որ փոքր ձեռնարկությունները շատ դժվար են մեծանում, այսինքն հայերը շատ հեշտությամբ նիսկ առանց լուրջ կրթության կարող են ստեղծել փոքր բիզնես, բայց հետո այդ բիզնեսը մեծացնելը շատ դժվար է դրվում, որովհետև մի շարք խոչընդոտներ կան։ Առաջինը դա կրթությունն է, բնականաբար, որ մեր փոքր բիզնեսը մեծացնելը արդեն պահանջման լրացիչ գիտելիքներ, լրացիչ ունակություններ, և այստեղ մենք տեսնում ենք, որ մեծ անելիք ունի նաև կառավարությունը կրթելու ձեռնարկատիրական կրթությունը տարածելու։ Միջոցառմանը մասնակցել են Հայաստանի Հանրապետության պետական մարմիններ, համահայկական կառույցներ եւ միջազգային կազմակերպություններ, մասնավոր հատվածի ներկայացուցիչներ, նախաձեռնության գործընկերներ եւ անդամներ։ Սուսաննա Գևորքյան, Կարեն Եփրեմյան, Yelaket լրատվական։